Hayır, ısmarladım siz. Hiç hima kovun zorum ենք. Ռուս խաղաղապահ Զորախմբի հրամանատար Լենցովի հետ է հանդիպում պահանջել խաչակիրների հրամանատար Սարգիս Պողոսյանը։ Ազատամարտիկները հայտարարել են, եթե արձագանք չլինի, դիմելու են համապատասխան գործողությունների։ Փոխանակ Հելեն մեր հետ միանան զենքերը վեգալն մեր հետ կան, մեր դեմ զենք են հանում ու զինված սպասում են մեզ։ Ճանապարհը հսկող ոստիկանների դիմադրությանն են հանդիպել խաչակի ազատամարտիկները Կորնիձորում, վժգոհել են, որ պայքարին միանալու փոխարեն ոստիկանները իրենց հորդորել են առաջ չգնալ։ Մեր դիմացը ոստիկանները փակել են ու չեն թողում ընդհանրապես անցնել։ Բոլորս էլ ծառայել ենք, անցել ենք, լավ գիտենք, խենք եք էստեղ։ Խնդրում եմ, մեզ մարդիկ են պետք, ովքեր որ կգան մեզ կօգնեն, մենք հենց հիմա ստենք, չգիտեմ ինչ կանենք մնալու, բայց եկել ենք մի բանի համար, որ այդ ծնունդը հասցնենք այդ երեխեքին։ Գիշերն է խաչակիրների ջոկատը հասել Կորնիձոր։ Մեզ զենքա պետք, զենքա պետք։ Կառավարության մոտ իրեն զինելու պահանջով ակցիայից հետո էին որոշել առանց պետության աջակցության հասնել Կորնիձոր և ուժով բացել Լաչինի միջանցքը։ Այդ կյանքի ճանապարհը պետք է բացվի, մարդիկ են դեռ վերջում։ Մահանում են, երեխաներ են մահանում։ Նայում եմ, ամբողջ ազգը այսօր պայքարի է վերկենում։ Նեղացած են ժողովուրդը ղեկավարության վերաբերմունքից։ Իրավիճակը լարվել էր հանրապետության հրապարակում։ Օրերից մի օր պայթելու է այս իրավիճակը։ Ոստիկաններն ընդդեմ խաչակիրների մենամարտ էր սկսվել կառավարության շենքի դիմաց։ Գետնին տապալելով 8 ազատամարտիկ է բերման ենթարկվել ըստ խաչակիրների հրամանատարի, մինչդեռ ոստիկանության տվյալով դեպքի վայրից բաժիններ են տարվել 14 քաղաքացիներ, որոնցից մեկը սառը զենք է ունեցել։ Հետ չեն գնալու մեր տները, որ հելել ենք, պիտի միջև վերջ անենք, ամենավերջի կաթիլը։ Արցախը մենակ չի, Կորնիձորցին մենակ չի, տեղ գյուղացին մենակ չի, ու մենք շարժվում ենք միանանք իրանց, աշխարազորին, ու թուրքը թո իմանա, որ հայ ազգը ոտի է կանգնել։ Մեր մի մասն են, ցավները տանեն։ Կառավարությունից երաբլուր են գնացել խաչակիրները, հանուն Արցախի զոհված տղաներին աննահանջ պայքար խոստացել ու շարժվել Կորնիձոր։ Կտրուկ գործողությունների դեռ չեն դիմել, բայց շարունակում են վստահեցնել, այս անգամ իրենց ոչ ոք ու ոչինչ չի կանգնեցնելու։ Մենք տղեկին բան ունենք խոստովանել։ Լիլիթ Խալաթյան, Հայլուր։